खाद के लिए առողջապահության նախարարության պատասխանատուն էր, չնայած ձեզանից շատ հույս չունեմ, երևի ավելի ճիշտ է կոչս ուղղեմ Հայաստանի բժշկական հանրույթին։ Ուզեմ խոսել մի շատ կարևոր բանի մասին, որը նախորդ և 44-օրյա պատերազմի փորձից ելնելով և 40-օրյա պատերազմի այդ ոլորտը ճիշտ բաց է մնում ցավոք։ Ոչ եմ ուղղում Հայաստանի բոլոր մասնագիտական կառույցներին, ասոցիացիաներին, որոնք բժշկական հոգեբանական ծառայություններ են մատուցում և առաջարկում։ Հավատացեք, այսօր արցախցիները գալիս են ոչ միայն ֆիզիկական առողջական խնդիրներով, գալիս են ծանրագույն ստրեսով, գալիս են տարբեր դեպրեսիաներով, և այդ խնդիրները պատշաճ բուժողություն չստանալու դեպքում այդ մարդկանց մնականոն կյանք վերադարձնելը տարիներ է տևելու։ Նրանցից շատերը այդ քրոնիկ ստրեսի, դեպրեսիայի ֆոնի վրա և սուիցիդներ են ունենալու և ավելի վատ առողջական հանգրվանի են հասնելու ընդհանուր միջև հոգեկաններ աշխարհի խանգարումներ։ Ոչ եմ անում մեր բժշկական հանրույթին, եկեք մտածենք, կազմակերպենք նաև արցախցիների, նրանց, որոնք դերակալիք ունեն, այդ արցախցիների բժշկական հոգեբանական աջակցության կազմակերպումը։ Եթե առողջապահության նախարարությունը դա կենտրոնացված կանի, ինչի շատ մեծ հույս չունեմ, թողանի, եթե չէ, ապա մասնագիտական ասոցիացիաները, բժշկական կազմակերպությունները թող ինքնակազմակերպեն, թող ստեղծեն շրջիկ ջոկատներ, այսօր օրինակ գոնե մի 10-15 նման հոգեբանական աջակցության խումբ արդեն իսկ դիտի Գորիսում լիներ, ցավոք որևէ նման տեղեկատվություն մենք չունենք, որովհետև մարդկանց գոնե առաջին հոգեբանական օգնություն են տալիս, սա վրա նույնպես կխնդրեմ բժշկական հանրույթը ուշադրություն դարձնել։